Բարև ներկայանաս Բարև Մարկ Ես Արեգ Գրիգորյանն եմ Մարկ Միքայելի պապիկը Դուք ինչպես ես հասկանում այս ասացվածքը Խեղճությունը մեծագույն չարիք է Գիտես Մարկ ջան շատ համապատրաստից հարց ես տալիս Երևի պատասխանն էլ համապատրաստից կլինի Ես չգիտեմ չարիքա թե չէ, բայց խեղճությունը լավ բան չի։ Օրինակ Հրանտ Մաթևոսյանը, մեր մեծ գրող Հրանտ Մաթևոսյանը ասում էր, որ խեղճ մարդը բարի լինել չի կարող։ Բարի լինել կարող է ուժեղ մարդը, որտեղ խեղճ մարդը բարություն անել չի կարող, իր արարքները խեղճ են, իսկ խեղճությամբ բարություն անել չի կարող, չի լինի։ Սա շատ կարևոր բան է, Վերին Աշտյանի կարևոր բան է։ Որտեվ եւ խեղճությունը ի՞նչ է։ Խեղճությունը նշանակում է, որ մարդը ինքը իր անձի նկատմամբ պատասխանատվություն չի կրում։ Խեղճությունը նշանակում է, որ ինքը իր ընտանիքի նկատմամբ, իր հայրենիքի նկատմամբ, իր աշխատանքի, իր դասերի նկատմամբ պատասխանատվություն չի կրում։ Այսինքն չեմ կարող ասեմ, որ դա չարիք է, գիտես, բայց կարող եմ ասեմ, որ հեշտ լավ բան չի խեղճությունը։ Մարդը չպիտի խեղճ լինի, մարդը պիտի ունենա սկզբունքներ, կարողանա պաշտպանի իր սկզբունքները, մարդը պիտի համարձակ լինի, մի խոսքով խեղճ չպիտի լինի, և խեղճ չլինելով հանդերձ պիտի բարի լինի, որովհետև էլի հիշենք Հրանտ Մաթևոսյանի, խեղճ մարդը բարի լինել չի կարող, իսկ ոչ բարի մարդը, այդ լավ տարբերակ չի, մարդը պիտի բարի լինի, ուրեմն խեղճ չպիտի լինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Մարկ ջան։